Մի քանի օրից կվերականգնվի M5 մշպետական ճանապարհի արշալույսի հատվածի երկ կողմ երթևեկությունը։ Այն միակողմանի էր դարձել ասֆալտապատման աշխատանքների պատճառով։ Եվս 1-2 օր և Երևան Արմավիր ճանապարհի այդ մասի հիմնանորոգումը կավարտվի։ Ճանապարհաշինարարներն անվտանգ շահագործման ավելի քան 3 տարվա երաշխիք են տալիս։ Վստահեցնում ոչ թե 3 տարի, այլ 6 և ավել տարի ծառայելու է։ Տևում է C5 տեսակի խճային խառնուրդ, որի վրա դնում ենք 6 սանտիմետր խոշորատիկ ասֆալտբետոն եւ 4 սանտիմետր մարալիկ ասֆալտբետոն։ M5-ի նորոգման աշխատանքները, որ մեկնարկել են 2020 թվականից, իրականացվում են փուլ առ փուլ։ Հիմնանորոգման եւ միջնորոգման աշխատանքներ են կատարվել նախ Մեծամոր Արմավիր, հետո Մեծամոր Էջմիածին հատվածներում։ Իսկ Արշալույսի եւ Էջմիածնից Երևան տանող ճանապարհները բաց էին մնացել, բայց այդ խնդիրն էլ արդեն լուծված է։ 5-6 կիլոմետր երկարությամբ հատվածը շուտով կշահագործվի։ Սա Երևան Արմավիր ճանապարհի վերջին հատվածն է, որը հիմնանորոգման կարիք ունի, եւ այս հատվածի ավարտին արդեն կունենանք մենք ամբողջությամբ մայրաքաղաքը մարզկենտրոն ունին կապող եւ մյուս բնակավայրերին կապող ամբողջությամբ նոր հիմնանորոգված ճանապարհ։ Ծրագրի պատվիրատուն ճանապարհային դեպարտամենտն է, ֆինանսավորում է պետությունը։ Նախագծային արժեքը 1.975 միլիոն դրամ է։ Վերանորոգված հատվածներից նաեւ M5-ի վրա գտնվող չվերթուղին, որի ճանապարհի ծածկը ի տարբերություն մնացած հատվածների մի քանի շերտով ավելի է։ Ավազակոպիչ, նորից խիչ, որի վրա հետո նորից ավազակոպիչ, հետո խիչ, հետո արդեն գալիս է 8 սանտիմետր խոշորատիկ ասֆալտբետոն եւ 5 սանտիմետր ասֆալտ։ Արշալույսի ճանապարհն ավարտելուց հետո շինարարները կտեղափոխվեն Էջմիածին։ Հիմնանորոգեն Զվարթնոցի հատվածում դեպի քաղաքի մուտք տանող կամրջի թունելը, որը անհիշելի ժամանակների շինարարների երես չի տեսել։ Թունելի ալիքավոր ասֆալտն ու մշտական խավարը հաճախ են վթարների պատճառ դառնում։ Դեպի Էջմիածին թունել տանող հատվածը կմեկնարկի առաջիկա օրերին, այնտեղ համեմատաբար կարճ տևողությամբ ճանապարհ է, երկու կողմանի Էջմիածինի մուտքը եւ Էջմիածնից դուրս եկող երկու կողմանի հատվածները ընդհանուր 1.6 կիլոմետր երկար կարուցապ կամրջի միայն ներքևի մասն է եւ հենապատերն է։ Հենապատերը մեր մոտ տված է տորկրետով մշակում, տորկրետային մշակում, ցեմենտային խառնուրդով։ Եվ քունելի մեջ արդեն կամուրջի տակը ասֆալտբետոնի ծածկի եւ բորձուների վերանորոգում։ Երևան-Արմավիր միջպետական ճանապարհի մոտ 25 կիլոմետրը ամբողջությամբ պատրաստ կլինի Էջմիածնի կամրջի թունելի հիմնանորոգումից հետո, բայց որպեսի նորոգված մայրուղին գերբեռնված մեքենաների անիվների տակ չճզմվի եւ երկար ծառայի, նոր կշերտների կարիք կլինի։ Մարզպետի կարծիքով կշերտները կկանխեն ասֆալտի վաղաժամ դեֆորմացումը։ Որոշակի հատվածներում արդեն ունեն տեղադրված կշերտներ, տեսչականի հետ ինտենսիվ աշխատում են կես ուղղությամբ, բայց պիտի արձանագրեմ, որ ճանապարհներին գերբեռնված մեքենաները մեծ վնաս են պատճառում և առաջիկայում քննարկում ենք նաև մարզի տարբեր հատվածներում կշերտների ավելացման հնարավորությունը։ Մայրուղու ամբողջական նորոգումից հետո վարորդների անվտանգ տեղաշարժը կապահովեն ճանապարհի կողնակները, երթևեկության նշաններն ու գծանշումները։ Հայկ Ուշասլանյան, Հայկ Պետրոսյան, Լուրեր։